Պարոն Բագրատյան, ցույցերը շարունակվում են Հանրապետության հրապարակում, 100-ից ավել քաղաքացի փորձում էին անախորժություններ ստեղծել քաղաքացիների համար։ Ըստ ձեզ, ինչպես պետք է վարվի իշխանությունը, պետությունը, ինչ քայլեր պետք է ձեռնարկի։ Հատկապես բոլոր ժողովրդավարական երկրներում կան այդ դժգոհությունները, եւ ցույցերը մենք տեսնում ենք տարբեր երկրներում, ամենազարգացած երկրում տարբեր հարցերի շուրջ ցույցեր, միտինգներ են արվում, պահանջներ են ներկայացվում։ Մեր դեպքում ես պահանջը ճիշտ չեմ հասկանում, ձևակերպումը ճիշտ չեմ հասկանում, որովհետև Կիրանցից սկսեց շարժումը եւ սահմանագծման հետ էր կապված, եւ շարժման ղեկավարն ասում էր, որ քաղաքական որևէ ենթատեքստ չկա, եւ ժողովրդի կողքին է, որպեսզի սահմանագծման ընթացքում ժողովրդի հետ լինի եւ հոգեվորի խրախուսի չթողի, որպեսզի ժողովրդը հանկարծ վախ ունենա, այսինքն հոգեբանական ազդեցություն պետք է գործել, եւ այո, եկեղեցին հենց դրա համար է, որ այդ ժամանակ քաղաքացի կողքին լինի, իր մեր ժողովրդի կողքին լինի, սա հասկանալի էր, բայց հաջորդ կետում, երբ որ արդեն դեպի Երևան քայլերթ եւ նոր ձևակերպումներ, հասկանալի չդարձավ։ Այսինքն եթե սկսում ես դու կոնկրետ նպատակով, որ մենք սահմանագծման հետ կապված համաձայն չենք եւ պատրաստ ենք դրա համար պայքարելու, սա մի խնդիր է, բայց երբ որ հասնում ես Երևան եւ արդեն իշխանափորձ են խնդիր ես դնում, դա մեկ այլ մակարդակ է, այսինքն արդեն դառնում է քաղաքական գործընթացը, այլևս հոգեվոր դասի դաշտում չի, իսկ քաղաքական դաշտում քաղաքական գործիչներ կան, եւ եթե մենք տեսեք տարիներ շարունակ քաղաքական գործիչներ քաղաքական գործընթացներով պահանջում են իշխանափոխություն, բնական անդիմությունը միշտ ձգտում է իշխանություն ունենալու, իշխանությունը ձգտում է իր իշխանությունը պահելու, շարունակելու, եւ այս պայքարը բոլոր երկրներում է եւ նորմալ է, բայց պետք է հստակեցնել ձևակերպումները։ Ես ձևակերպումները չեմ տեսնում, եւ քանի որ ինքը ֆուտբոլիստ է, ասենք ֆուտբոլում ֆուտբոլիստները կարող են հաջողություն ունենալ։ Պատկերացրեք 10 տարի ինքը ասած պարապել է, 10 տարի ֆուտբոլ պարապած մարդու հետ, ասենք շախմատիստ ինչպես կարող է ֆուտբոլ խաղալ։ Նույնը քաղաքական դաշտում հնարավոր չի, ոչ քաղաքական գործիչը կարողանա արդյունավետ քաղաքական գործունեություն իրականացնել։ Պարոն Բագրատյան, ըստ ձեզ ինքն է ցանկանում մտնել քաղաքական դաշտ, թե իրեն ասում են, որ մտի քաղաքական դաշտ կամ այսպեսի շարժում արա։ Իմ տպավորությունը կարող եմ կիսել, որը չեմ կարող ասել, որ հաստատ այդպես է, բայց տպավորությունն այնպեսին է, որ այդ շարժումը վերափոխում են այլ դերակատարներ, այսինքն այն, ինչ որ հոգևորականը սկսեց շարժումը եւ որը նվիրված էր ժողովրդի սահմանագծման, այսինքն հստակ խնդիրներ էին, վերափոխվեց դարձավ քաղաքական օրակարգ։ Քաղաքական օրակարգը չեն կարող չթելադրել քաղաքական գործիչները, քաղաքական օրակարգը ունի իր նրբությունները, ցանկացած գիտություն, այնուհետև նաև քաղաքագիտությունը ունի խաղի կանոններ, խաղի կանոնները չի կարող հոգևորական տիրապետել այնպես, ինչպես քաղաքական գործիչը։ Հետևաբար տեսանելի է, որ քաղաքական գործիչներ կան միջավայրում, որոնք նաև քաղաքական գործընթացների ուղղվածություն են փոխանցում շարժմանը։ Ինչպես եք վերաբերվում ընդդիմության այն խոսույթին, որ իմպիչմենթ կարող է լինել, գործընթաց կարող է սկսել, կամ հանրության մոտ կարծիք կա, միգուցե պետք է որ ընդդիմությունը իր մանդատները վայր դնի ու նոր արտահերտ ընտրություններ լինեն, ինչ կարծիք ունեք։ Դարապես պետք է մի երևույթ հասունանա, որպեսզի դու արդյունավետությունը հաշվարկես եւ չափես։ Եթե իմպիչմենտի խնդիրը դրվում, պարզ է, որ պետք է ազգային ժողովը ունենա պարզ մեծամասնություն, առնված 54 պատգամավոր պետք է քվեարկի, որպեսզի այդ իմպիչմենտը իրականանա։ Եվ շարժման առաջնորդը իր ուսումնասիրության արդյունքում հայտարարեց, որ նման խնդիր հնարավոր չէ լուծել, այսինքն հայտարարեց, որ ապահովել 54 ձայն չեն կարող, նույնիսկ 36 ձայնը իմպիչմենտի անհրաժեշտ բաստատղերի ձևակերպման համար կարծեմ թե չհավաքվեց, տպավորությունն են, որ չհավաքվեց ամենայն դեպս, այսինքն պարզվեց, որ օրինական իշխանափոխության ձևակերպումը այն օրակարգով, որ արդեն թելադրվում է շարժման կողմից, իրականանալի չի։ Հիմա եթե դա այդպես է, ասենք ես չեմ պատկերացնում օրինական դաշտում ինչպես է հնարավոր իշխանափոխություն անել, երբ որ խորհրդարանն է ձևավորում իշխանությունը, եթե խորհրդարանից իր ասելով այլևս հույսը կտրել է եւ չի անդրադառնում, ապա շարժման հաջորդ հանգրվանը որն է, ընթացքը որն է, նպատակը որն է, եթե իշխանափոխություն չի ստացվում, նաեւ վարշապետի թեկնածու որպես նույնիսկ գրանցման անհնարինություն կա, որովհետեւ երկխաղաքացի լինել չի կարող, եւ պետք է առավել վերջին 4 տարին Հայաստանի Հանրապետության քաղաքացի լինի միայն,
եւ բնակվել Հայաստանի Հանրապետությունում, բայց միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները վերջին 4 տարում հենց այդ խոչընդոտը չի հաղթահարվում, որովհետեւ համալրությամբ դա ամրագրված է եւ եթե հիմա հրաժարվի 4 տարի հետո նոր կունենա նման հնարավորություն վարշապետի թեկնածու լինելու։ Այս խնդիրները բերում են հասկացնելու մեզ մեսիջ են հղում, որ քաղաքական գործիչները, հասարակությունը գնահատի իր ուղությունները, այսինքն հանուն ինչի է շարժումը։ Իսկ եթե նպատակ հստակ չի, չի կարող շարժումը կոնսոլիդացվել եւ դառնալ համազգային։ Նպատակը սկզբից Նիկոլ Փաշինյանի հրաժարականն էր վարչապետի պաշտոնից, հիմա այլ նպատակ դուք տեսնում եք։ Քանի որ իրենք ընթացքում փոխեցին, որ իրենք վարչապետի հրաժարական են պահանջում, դարձավ օրակարգը քաղաքական։ Եվ քանի որ քաղաքական օրակարգը պետք է հաշվարկներ ունենա, այսինքն վերլուծություններ ունենա դրա հաջողությունը, եւ հաշվարկներ իրենց մոտ տպավորություն են թողում, որ չի ստացվում, նոր օրակարգը, թե հիմա ինչի շուրջ է շարունակությունը, տեսանելի չի։ Իսկ լայն զանգվածներ հավաքվում են համազգային խնդրի շուրջ, իսկ վարչապետի հրաժարականը չի կարող լինել համազգային խնդիր։ Այսինքն դա նպատակ չի կարող լինել, դա կարող է միջոց լինել, բայց նպատակը մենք չենք տեսնում, երբ որ հաջորդ քայլին քաղաքական օրակարգի հաջորդ հարցի դեպքում, այսինքն ինչ պետք է անել դրանից հետո, ասում են բաներ, որը արվում է հենց հիմա։ Ասում ես դուք համանագծմանը դեմ եք, ասում են ոչ, մենք կողմ ենք համանագծմանը։ Դուք կողմ եք, որ Հայաստանի Հանրապետությունը 29743 կիլոմետր է, չեն ասում, որ ոչ, չնայած հստակ չեն էլ պատասխանում։ Այսինքն չկա մի բան, որ ասեն, քանի որ մենք ուզում ենք սա այսպես լինի, մենք պիտի պայքարենք դրա համար։ Այսինքն եթե մի պահ հայտարարես, որ Կիրանցով պետք է գնան Ստեփանակերտ, օրակարգ ձևավորվեց, այսինքն սա նշանակում է, որ դու նպատակ ունես որոշակի գործողությունների, բայց հետո կարծեմ թե հերքեց, որ դա մաներ հուզական խոսքեր, այսինքն անհասկանալի է, եթե պետք է նույն խնդիրները լուծվի, ինչ որ գործող իշխանությունն է լուծում, ապա չի կարող վարչապետի հրաժարականը նպատակ լինել, միջոց կարող է լինել, նպատակ չի կարող լինել, որովհետև եթե դու ուրիշ բան ասեիր, եթե դու այլ նպատակներ հետապնդեիր եւ այդ նպատակը ձևակերպեր եւ պարզ քաղաքացին գտներ, որ սա այս նպատակ եւ ճանապարհը, որ քարտեզակ գրված է եւ պետք է այս հանգրվանին հասնել ճիշտ է, մենք կտեսնեինք, որ իսկապես ամբողջ հանրապետությունը ոտքի է կանգնել, բայց չկա նման իրավիճակը։ Հիմա, երբ իրենց շուրջը չկա համախմբում ժողովրդական, ինչ քայլեր են մնում անելու։ Ինձ համար տեսանելի չի, բայց կարծես պետք է նորից վերադառնալ իր շրջանը սյուր, այսինքն եթե խնդիրը ժողովրդի կողքի լինել էր սահմանագծման ընթացքում նեցուկ լինելու համար, ապրումակցելու ժողովրդին, այդ խնդիրը շատ ավելի մարդկային է եւ ավելի հոգեվոր է, եւ կարծում եմ, որ այդ հանգրվանին են նորից վերադառնալու։ Այս ամենը դուք կապում եք արտաքին ուժերի հետ։ Կապում է այնքանով, որքանով այն ուժերը, որոնք բոլորս տեսնում ենք, տեսանելի դեմքերը, քաղաքական գործիչները, որոնք առաջնորդի հետ շարժումը ուղեկցում են առնվազն, Հայաստան Դաշինքի պատգամավորներն են։ Հայաստան Դաշինքի ղեկավարի հետ կապված բոլորս տեսանք, գիտենք, որ Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ անմիջական մարդկային կապեր կան, որը չի թաքցվել, եւ եթե հիշում եք, Ռուսաստանի Դաշնության նախագահան նույնիսկ այցելեց այն ժամանակ, երբ որ Դաշինքի ղեկավարը նստած էր, կարանավայրում էր, այցելեց ընտանիքին, այսինքն սրանք այս բաները գալիս են պարզ քաղաքացուն ասելու, որ այդ կապը ակնհայտ է։ Բնականաբար նման շարժումները չեն կարող արտաքին խաղացողների ուշադրության կենտրոնում չլինել, եւ բնական է, որ Ռուսաստանի Դաշնությունը կուզենա Հայաստանի Հանրապետությունում իր դիրքերը ամրապնդի, սա միանշանակ է, բայց Հայաստանի Հանրապետությունը այսօր ինքնիշխան պետություն դառնալու համար անհրաժեշտություն չունի նման միջամտությունների, եւ մենք պետք է մենք ինքնուրույն կազմակերպենք, ինքնուրույն կարողանանք մեր պետությունը, մեր ինքն և որպես ազատ անկախ պետություն հանդես գալու մեր հնարավորությունները արձանագրենք, միջազգային ատյաններում մեր քվեարկությունները պետք է լինեն ազատ եւ մեր ժողովրդի կամք արտահայտեն, ոչ թե որևէ երկրի ճշմարտ տակ լինեն այդ քվեարկությունները, այսինքն մեր ինքնիշխանությունը ապացուցելու համար մեզ անհրաժեշտ չի երրորդ երկրների միջամտությունը մեր քաղաքական գործընթացներ, սա վտանգավոր է։ Եվ վերջին հարցը, պարոն Բագրատյան, ինչ փոփոխություններ են անհրաժեշտ արդեն եկեղեցու հետ կապված, որովհետև ակնհայտ է, որ այս ամենի արդյունքում եկեղեցու վարկանիշն էլ ընկավ։ Տեսեք, մենք հայ առաքելական եկեղեցու հետևորդներ ենք, եւ մեր համար
եկեղեցին խոշոր հոգևոր նշանակություն ունի եւ տարեր շարունակ ունեցել է արդեն 1723 տարեկան եկեղեցի ունենք։ Բնականաբար դա ազգային բարձր արժեք է եւ ամենաշատը որ ես չէի ցանկանա որ եկեղեցու հետ կապվեր շարժումը։ Այլ հարցը որ այս պահին շարժում առաջնորդում է հոգևորական, բայց կարծում եմ նաև ժողովրդի մեծ մասը չի ցանկանա որ եկեղեցին քաղաքական գործընթացների մեջ մտնի։ Եվ այնպիսի իրավիճակ չի, որ մենք պետություն չունենք այլևս, եւ այդտեղը բաց է եւ եկեղեցին պետք է վեստի ժողովրդին առաջնորդելու առաքելությունը, չկա նման խնդիր։ Հետևաբար նման պարագայում միջամտությունը կարող է դառը ծանր հետևանքներ ունենալ մեր ժողովրդի համար, որովհետև հավատը կարևոր տաճար է եւ չենք ցանկանա որևէ մեկս որ ժողովրդի անվստահություն ունենա եկեղեցու սպասավորների նկատմամբ առնվազն։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։